ոստերն են ներգրաված այն ճիշտները, որոնք ողարը ձեզ իրենց ծառայում են հիմա ձեզ, եւ անգամ Վարան Բաղդասարյանն էր ասել, որ Վանաձորում նկատել են, թե ինչպես են ավտոբուսներով ճիշտերի տեղափոխում, եւ դասաժամերի ընթացքում նաեւ երեխաներն են ներգրաված քարոզարշավի, ինչպես կպատասխանեք դրան, եւ արդյոք դուք բացառում եք, որ ուսուցիչները ներգրաված են այլ ներգրաված են այլ ուժերի սակայելու կողմից։ Ես կոչ եմ արել եւ հորդորել եմ այդ ուժերին մի ապացույց էլի ներկայացնել, Ժորժ ջան, դուք մամուլում որևէ հրապարակում կամ որևէ մի լուսանկար կամ որևէ մի ապացույց, որ ուսուցիչները երեխաները ներգրաված են, կա, չկա, չկա, այդպես չի լինում 21-րդ դարի դարում, երբ որ բոլորի ձեռքին մի հեռախոս կա, մի սմարթֆոն կա, մի լուսանկարիչ սարք կա, պետք է չէ մի հատ այդպես կիսատ ապացույց լինի։ Ես սա բացառում եմ, ես որ իմ քայլը Դաշնքեևի իշխանությունը որևէ կերպ վարչական ռեսուրս այդ թվում նաև դպրոցների ներգրաված լինի։ Այսօր քանի օր է անցել, 10 օր, 10 օր է անցել արդեն քարոզարշավից, որևէ դեպ նման չկա։ Ինձ փոքր ահազանգեր եկել են մարզերից, դպրոցներից, ուրեմն որ կարող է նման երևույթ լինի, ստուգվել է եւ չի եղել նման երևույթ։ Եթե կա, ես չեմ բացառում, որ դա կարող է լինել, բայց դա կարող են լինել եզակի դեպքեր։ Եվ ինչու եմ բացառում, որ սա վարչական ռեսուրսը որևէ կերպ կներգրավի, որովհետև մենք տեսել ենք արդեն ըստ էության համապետական բնույթի ընտրություններ, թիմ ընտրություններ, որտեղ ներգրաված էին հազարավոր դպրոցներ, մանկապարտեզներ, ուսումնական հաստատություններ, ուսուցիչներ, տնօրեններ, այսինքն այդ տարածքներում, եւ որևէ ներգրավվածություն չի եղել, 0 դեպք, 0։ Եվ եթե իշխանությունը այս կամքը դրսևորել է բոլոր այդ ընտրություններում, ինչու հանկարծ պետք է ուրեմն այլ կերպ գործի այս ընտրությունների ժամանակ, մանավանդ որ այդ արժե համակարգը չի կրում և ունի հասարակության հսկայական աջակցություն։ Իսկ այլ ուժերի սակարում են, հնարավոր է սակարեն այլ ուժերի նկարողության։ Ես ասում եմ, 2-3 նման ահազանգ ստացել եմ, ստուգվել են, և այս պահին դրանք չեն հաստատվում, եթե հաստատվեն, ես ասել եմ, կապ չունի դա հանրապետականն է, կապ չունի դա իմ քայլից է, եթե իմ ներկայացրած ուժից որևէ մեկը փորձ կանի նման քայլի գնալ, ես կհասնեմ նրան, որ ինքնաբացառ հայտնի։